temperature, the dead bodies not even come close to dying. Այդ մեջ մի քանի փորձեր որ չստացվեց, դրան հետևեց եթե գիշեր վարկային օրենս գրքի ընդունումը, որտեղ հենց այդ ժամանակ մենք զգացինք, որ այդ կոալիցիան մեզ պետք է, որ մենք կոալիցիան դրսևորումը ցուցաբերենք ու կարողանայինք միասնական կարծիք ձևավորենք, միասնական դուրս գայինք պայքարի կամ իշխան բիզնեսի առաջարկների. Այնուամենայնիվ այն դասերը այն ինչ որ ունեցել ենք, հիմա պետք է փորձենք այս ծրագրի հնարավորությունների շրջանակներում իրարանցելով կարողանանք առարկայական կոնկրետ պրոդուկտ դուրս բերել, հա։ Մոտ ապագայում լինելու է նաև ծրագրի մասնակիցների մասին չասեցի, ծրագրի լիդեր, այսինքն գլխավոր դիմումատու իրավաբանների հայկական ասոցիացիանը։ Ծրագրում նախատեսված է 9 ուղղություն։ Այսինքն մենք հիմա խոսում ենք բիզնես դաշտի շրջանակում, գյուղատնտեսություն, բիզնես, պետական և մասնավոր հատվածի գործընկերությունների համատեքստում, սա բիզնեսի ևս երկու, այսինքն 3 ուղություններն են, նմանատիպ կա կրթություն և նաև կա արդարադատական արդարադատություն, որոնք ևս երկու, այսպես ասած, ոլորտ են, որը ուղղորդելու են կամ ներկայացնել են, հա։ Հիմա եթե նայեցիք 9 ոլորտ, նվազագույնը ենթադրվում է, որ մենք արդյունքում պետք է ունենանք 9 կոալիցիա, իսկ ծրագրի հաջողության չափամիջներից մեկը կամ առկա կոալիցիաների հզորացումն է, կամ եթե չկան կոալիցիան համագործակցության նաև այդ միտումը շարունակել է։ Շարունակաբար տեղը զիջում է խոշոր բիզնեսին և դա ունի իր նեգատիվ երևույթները, իր նեգատիվ առումով նա կարող է շատ բացասական հետևանքներ ունենալ ընդհանրապես տնտեսության վրա և հասարակության վրա, որովհետև մեկը մյուսի հետ փոխկապակցված երևույթներ են, այնքանով որքանով լրացում են մեկը մյուսին։ Մասնավորապես փոքր բիզնեսի առջև ծառացած խնդիրներից հիմնականին առաջնահինը նաև, որ նա չի կարողանում իր ուղիները գտնել այսօրվա մեր տնտեսության մեջ իր զարգացման հեռանկարները փնտրելով։ Չի կարողանում ինչ պատճառներով, նախ հարկային օրենսդրության մեջ կա որոշակի շտկումներ կատարելու անհրաժեշտություն։ Մասնավորապես առևտրային շեմի առումով, որ առաջիկայում որոշված է, որ 13 միլիոն սահմաններից շեմի իջեցնել մինչև 58 միլիոն, որը էլ ավելի բացասական ազդեցություն կունենա փոքր բիզնեսի վրա։ Առանց այն էլ շատ դժվար է այսօր փոքր բիզնեսը իր գործունեությունը ծավալում, համբերում բազմաթիվ դժվարությունների։ Բացի դրանից, ժողովրդական հարկով աշխատող տնտես վարող սուբյեկտները խնդիրներ են ունենում հիմնականում ավելացված արժեքի հարկով աշխատող տնտեսվարող սուբյեկտների հետ հարաբերվելիս։ Այն առումով, որ արտադրողները մասնավորապես չեն կարողանում իրենց ապրանքը իրացնել ավելացված արժեքի հարկով աշխատող տնտեսվարող սուբյեկտների մոտ, ինչով որովհետև առաջանում է խնդիր ավելացված արժեքի հարկի վճարման հետ կապված, թե ով պետք է վճարի։ Շատ հեշտությամբ աշխատող սուբյեկտները հրաժարվում են շրջակայքում աշխատող տնտեսվարող սուբյեկտների հետ համագործակցելուց։ Դա խնդիր է նրանում, որ կամաց-կամաց նրանք իրենց դիքը զիջում են և տեղ են գրավում ավելացված հարկով աշխատող սուբյեկտները, և նրանք էլ ամբողջ շրջանառության մեջ հիմնական բաժինը վերցնում են իրենց ներքը։ Բացի դրանից, խնդրեմ, ասեք։ Ինձ հետաքրքրում է դեպի հաստորեն ներկայիս օրենսդրությունը ինքը նորմեր ունի, որոնք ոչնդոտում են ու թույլ չեն տալիս, որ ՓՄԶ-ն ավելի զարգանա, դեռ հակառակն են անում։ Այո, միանշանակ այո, օրենսդրության մեջ կան բացեր, որոնք չգիտեմ թե ինչպիսի հետևանքներ կունենան, բայց այն, որ այսօր փոքր բիզնեսը նման օրենսդրության սահմաններում գործելու շրջանակներում կամաց-կամաց մահանում է, չսարսափում այդ բառը ասելուց, իրոք մահանում է։ Եթե նայեք վիճակագրական տվյալներով, կնկատեք, թե ինչքան ձեռնարկություններ են փակվում կամ
ликвидацию, кам. Давай, мы твиалнеры, давай, ներկայացնեմ մոտավորապես. Վիճակագրական տվյալները ես չունեմ, բայց գիտեմ, որ գնալով պակասում կամ ուղացում է։ Բացի այդ, մեծ խնդիր է այսօր վճարունակ պահանջարկի առկայությունը։ Չկա այդպիսի պահանջարկ, որը վճարունակ է Հայաստանում։ Այսինքն, չկա այն գնորդը, որը հիմնականում ձեռք է բերում փոքրիկին ձեռնարկությունների արտադրանքը։ Այսինքն, բնակության մոտ, գնալու նվազում են դրամական միջոցները։ Երևույթը շատ խորքային է։ Բայց այդ տեսանկյունից կներեք, այդ տեսանկյունից ավելանում են մոլեր, գնալով ավելանում են։ Մոլերը փոքր բիզնեսի հետ բոլորից է առնչություն չում են։ Դե վճարանակության տեսանկյունից, եթե նայեք, եթե մարդիկ գումար չունեն ինչ-որ բան գնելու, բայց զուգահեռ մոլերը ավելանում են ու զարգանում են, մեկի փոխարեն 2, 3, 4 ու այսպես շարունակ։ Սա ինչով եք պայմանավորում։ Դա պայմանավորում ենք մոլերի ավելանալը։ Ինչով պայմանավորում ենք։ Ես երևույթը ոչ բացատրեմ, ինչպես բացատրեմ։ Ու նաև ուզում եմ հասկանամ, այդ համամասնությունը ոնց պահենք, որ համ լինի մոլը, համ ՓՄԾ-ն դրանից շատ չտուժի։ Հստակ օրենքները պետք սահմանել փոքր բիզնեսի համար, փոքր ձեռնարկությունների համար, որպեսզի նրանք կարողանան մրցողունակ լինել մեծերի հետ, խոշոր բիզնեսի հետ։ Խոշոր բիզնեսի գնային քաղաքականության, ընդհանրապես իր ֆինանսատնտեսական քաղաքականության բազում խնդիրների առաջացնում փոքրերի համար, որը փոքր հնարավորություն չունի լուծելու, ելնելով թե իր ֆինանսական վիճակից, ելնելով իր որոշակի առանձնահատկություններից։ Հստակ օրենքները ասելով նաև նկատի ունեք արտոնություններ։ Արտոնություններ պետք չի ՓՄԾ-ների նկատմամբ։ Այսինքն պետք է, ինչու պետք չի։ Կարող ենք ասենք նոր ստեղծվող փոքր միջի ձեռնարկություններին որոշակի ժամանակահատվածով արտոնություններ տալ, կամ թեկուզ հարկերից ընդհանրապես ազատել, կամ սահմանել նվազագույն հարկատեսակներ, հա, ինչու՞ չէ։ Տեսեք, ընտանեկան բիզնեսի համար երբ որ սահմանվեց նոր հարկատեսակ, դա բավականին լուրջ արձագանք ունեցավ, բայց կամասկանաց նա իր դերի նշանակությունը սկսեց կորցնել, որովհետև մեկ աշխատողով բիզնես ծավալ Հայաստանում այնքան էլ հեշտ չի և այնքան էլ արդարացված չի երևույթը։ Լուրջ բիզնես ծավալելու համար մեկ անձ դեռ քիչ է, նրան պետք են պարտնյորներ, բիզնես պարտնյորներ, աշխատակիցներ, հա, ինչպես եք կարծում, ես փոքր ձեռնարկատեր եմ, ես ինքս ինչպես կազմակերպեմ ԵՅՈ-ն գործունեությունը և ֆինանսական միջոցների հոսքերին տիրապետելու խնդիրը և բազում այլ խնդիրներ, որը մեկ մարդու ուժերից վեր է և այդքանով դու չես կարող զարգանալ, հազիվ հասցնես, մի բացը լրացնես, հետո մյուս ընտրացնես, հետո մյուս ընտրացնես, արդյունքում նայում ես և այստեղ բաց թողնում ես և այնտեղ և այնտեղ։ Այսօր ՓՄԾ-ի խնդիրների մասին խոսելով մենք որպես կանոն դիտարկում ենք Երևան, բայց մարզերում վստահ եմ, որ իրավիճակը ավելի վատ է, դուք տվյալներ ունեք այնտեղ ավելի վատ չէ, ավելի սարսափելի է։ Եթե մարզերի հետ առնչվում եք, հաստատ համոզված եմ, որ դուք առնչվում եք, կնկատեք, որ մարզերում անգամ սովորական փոքրիկ, ասենք վերցնեք մի խանութ կամ մի կրպակ կամ մի տաղավար, տաղավարը եթե ապրանքային տեսականին ուսումնասիրության ենթարկեք մեկ տարի առաջում, հիմա գնալով տեսնում եք, որ նվազում է, աղքատանում է, դառնում է ավելի սեր և փոքրաքանակ։